Բարև ձեզ, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դեմոյան։ Բարև ձեզ։ Վերջին օրերին հանրային քննարկումների առանցքում հայտնված հարցերից մեկը առնչվում է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին, հայտարարություններ են հնչում, մեղադրանքներ են հնչում, անուններ են շրջանառվում։ Իրականում ինչ է տեղի ունեցել, ինչ է տեղի ունենում, ինչից եւ ինչու է առաջացել այս ամբողջ աղմուկը։ Իգիպ այսպես պայմանավորել, քանի որ շատ արագ է մոռացում դեպի զարգացումների պատճառով, փորձենք հասկանալ գլխավոր ինչու, հա, ինչու տեղի ունեցավ եւ ինչ սկսեց այս ամենը, որովհետեւ հիմա տեսնում ենք նոր ճյուղավորումներ, նախկին, այսպես ասած, պայմանական ճակերտավոր մեղադրանքներ վերածվել են արդեն զոհերի եւ այլն համերաշխության կոչի։ Ինչից եւ ինչից սկսեց այս ամեն ինչը, հա, եւ ձնագնդի էֆեկտի այդ բանով սկզբունքով մենք եկանք մի հակուղային իրավիճակի, ցավում եմ դրա համար, չնայած որ անձամբ նախաձեռնեցի այդ հակուղին չհասնելու ճանապարհ հրավերի տեսքով։ Դրան դեռ կանդրադառնանք, գիտեմ ինչի մասին է խոսքը հրավերի։ Ապրիլի կեսերին Հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտը հրապարակում է մի նախաձեռնության մասին տեքստ պաշտոնական կայքեջում, որի խորագիրն է հիշում են։ Բացատրվում էր մանրամասն թե ինչ նկատում թանգարանը, դրա դեպքում տեքստը ասում հասկանում որ գլխավոր խմբագիրը դա իրաշո տնօրենն է, որի հավանությամբ այն տեղադրվում է եւ տարածվում է հանրային դաշտում։ Այն առաջ բերել, այսպես ասած, բողոքի, ուղղակի բողոք դրսևորումների արձագանք եղավ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, թե մեր սպիտակային հայրենակիցների կողմից։ Հիշում եմ այդ աղճատ տարբերակը բերեց որոշակի արտարացած մտավախության։ Իսկ պահանջում են բաղադրիչը դուրս էր տալիս կարծես։ Ինչպես պահանջում են բաղադրիչը կարծես դուրս էր գալիս։ Այո, տնօրենը փորձեց արտարանալ, որ դա ընդհանրապես լուսանկար պետք է փոխեք եւ այլն, բայց դրան հարակից կային մտքեր, որոնք իսկապես անհանգստացնում են եւ ինձ եւ շատերին։ Տնօրենը անդադար շեշտում է հիշողության վրա, չմոռանալով նշել, որ հիշողությունը դա փոփոխական կատեգորիա է եւ ամենածանրագույն պատասխանատվությունը, որ փորձում է նա իր վրա վերցնել, դա 100 տարի անցել է եւ նոր ձևակերպումներ, նոր վերաիմաստավորումներ է պետք եւ դա ասում է 100 տարելիցից հետո անցել ընդամենը 5 տարի, ով է այն անհատը, որը կարող է իրեն վերագրել այդպիսի պատասխանատու ձևակերպում, այդպիսի պատասխանատու մոտեցում, լինի նա անգամ ցեղասպանության թանգարանի տնօրենը, ոչ մեկ իրավասու չի հանդես գալ միանձնյա կրկնում եմ, ինչ որ վերաիմաստավորումների, որքան է որ դրանք գեղեցիկ են, որքան է որ դրանք տրամաբանական տարրեր ունենան, որևէ անհատ չի կարող վերագրել այդպիսի ծանրագույն եւ խիստ պատասխանատու իրավունք, վերաիմաստավորել Եղեռնի թեման։ Իսկ այն ինչ որ բացատրվեց ինչ նկատում է վերաիմաստավորումը, դրա քանիկը բնավ չկար։ Օրինակ ինչ է նշանակում ինքնապաշտպանությունների մասին եկեք խոսենք, երբ որ դրա մասին խոսվում է եւ ոչ մեկ չի աշտարել։ Այլ բան է, երբ որ ես իմ պատասխանատվության մեջ նշեցի, որ չի կարելի գլխավոր պատմություն դարձնել հենց այս ինքնապաշտպանությունները մոռանալով թե գործ ունեն ծանրագույն հանցագործության եւ դրա բոլոր դրսևորումների հետ, սա չեն կարող ստվել։ Գաղտնիքը որտեղ, այսինքն պատճառը եւ գաղտնիքը նոր տնօրենը ուղղակի, ես իրեն խոսքերը մեջ բերեմ, որ իրեն հայտարարեց, որ բնավ չի հանդիսանում իր խոսքերով 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների մասնագետ, իրեն հրճակելով հիշողության մասնագետ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս անձը ուղղակի չի տիրապետում հայոց ցեղասպանության պատմությանը իր բոլոր դրսևորումներով եւ բոլոր մակարդակներով, գիտելիքներով, տերմինաբանությամբ, ժամանակագրությամբ, բոլոր հարակից եւ զուգահեռ գիտությունների համադրման։ Սա ցավալի փաստ է, որովհետեւ գլխավոր հարցը մենք այստեղ կարող ենք տալ Բաքվում է ընդդում հոգաբարձուների խորհրդի 15 անդամներից 11 հոգի։ Արդյոք ծանոթ էին եւ գիտակցում էին, որ այս մարդը ուղղակի չի համարում իրեն հայոց ցեղասպանության պատմության գիտակ, պրոֆեսիոնալ են որում, դա պարտադիր պայման է։
Պարոն Տերմյան, բայց աղմուկը շատ կարևոր մի դրվագ ուզում եմ խոսել։ Երրորդ տեքստը հրապարակվեց, այս անգամ մի փոքր ուշ մենք տեղեկացանք, իհարկե, վերևից միջամտության, ես համարում դա արատավոր երևի։ Վերևից զանգով պարտադրվել է ավելացնել պահանջում են բառ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հարվածի տակ է դեպքում թանգարանի հեղինակությունը, տնօրենի թեթև ձեռքով, եթե մեկ բան հիմնավորվել է, այն պետք է մնար այդպես, տնօրենը պետք է լավ ձև գտներ մատուցելու եւ այն հրամցնելու, բայց եթե դու փոխում ես դա ճնշման տակ, ըստ որում դա հանրային ճնշում չէ, հանրային ճնշման տակ տնօրենը չփոխեց, փոխեց միմիայն ազգային ժողովից պաշտոնյայի հեռախոսազանգից հետո միայն, ինչը շատ վատ է բնութագրում թանգարանը։ Այստեղից հետո ես արձագանքեցի, փորձելով համադրել բոլոր այն իրադարձությունները, իսկ 2 տարի լրելուց հետո բազմաթիվ փաստեր կար դրան անդրադառնալու։ Չէի անդրադառնալու շատ կարևոր մի պատճառով։ Չխոսել թանգարանի մասին այնպիսի ձևակերպումներով եւ փաստերով, որոնք կարող են հաստատության հեղինակության եւ վարկանիշի վնասել։ Լավ, իսկ այս աղմուկը հենց այդ կարգախոսի, այսպես փոփոխելու փորձերից էր, թե այլ պատճառներ կամ այլ առիթներ կային։ Մասնավորապես մամուլում տեղեկություններ շրջանառվեցին այն մասին, որ փորձ է արվում փոխել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հիմնական ֆոնդում պահվող նյութերի կարգավիճակը։ Կա նման բան եւ դա ինչ է նշանակում, եթե կա եւ մտահոգություն է առաջացնում, ապա ինչու է մտահոգություն առաջացնում կամ եթե վտանգավոր է, ինչով է վտանգավոր։ Համարյա թե միաժամանակ այդ բողոքի ալիքին եւ վերանայմանը կարգախոսի բացահայտվեց եւս մի իրողություն, երբ որ տնօրենը հոգաբարձությունների խորհրդի անդամներից մեկի հետ, դրա դեպքում Հարություն Մարությանը, Հրանուշ Խարատյանի հետ միասին որոշել են, ես ինչու եմ սա ասում, որովհետեւ հոգաբարձությունների խորհրդների անդամներից մեկը պաշտոնապես հայտարարեց, որ նա տեղյակ չի։ Օրինակ, Վարամ Տեր-Մարտիրոսյանը հայտարարեց, որ տեղյակ չի այդ փոփոխության մասին։ Նամակը ուղարկվել նախարարություն, իմ տեղեկությունով չի մեժրել այդ առաջարկը։ Հիմա նորից ինչու։ Ինչու 1.5 տարի հետո վերահաշվարկ պետք է լինի, որի արդյունքում գրադարանային ֆոնդը պետք է անջատվի։ Ինձ համար ընդհանրապես առնվազն տարակուսելի է, թե ինչու տնօրենը մեժեց տնօրեն ընտրվելուց հետո իմ առաջարկ պահանջին իրականացնել ֆինանսական հաշվապահական ընդունում հանձնում եւ գլխավոր ֆոնդերի ընդունում հանձնում։ Այդ առաջարկը չընդունվեց։ Չնայած դա պետք է բխեր հենց նոր տնօրենի շահերից, տրամաբանական, չէ՞։ Տնօրենը պետք է ընդունի այն, ինչ որ կա։ Իր անվտանգության համար, բայց ասում եմ 1.5 տարի նոր տնօրենը սկսում է մի հետաշխի ճակերտավոր նախաձեռնություն անջատել գրադարանը ֆոնդերից եւ հիմնավորում ուղղակի ծիծաղելի է, որպեսզի հեշտացնեն դժգերի տրամադրումը հետազոտողի։ Որ խոսքը մամուլում խոսքը ոչ միայն անջատելու մասին էր, այլև ֆոնդում պահվող նյութերի կարգավիճակի փոփոխության։ Այո, ես դրան էլ կանդրադառնամ։ Ուրեմն առաջինը հիմնավորումն է, որ գրադարանը պետք է անջատել, որպեսզի այն հեշտ հասնի հետազոտողին։ Չկա այդպիսի խնդիր, բոլոր հետազոտողները ովքեր եկել են գրադարանում աշխատելու, նույն օրը հաշված րոպեների ընթացքում ստանում են ցանկալի գիրքը, պահանջված գիրքը։ Նույն օրում մի քանի րոպեների ընթացքում։ Ուրեմն այստեղ ո՞րն է խնդիրը։ Պարզվում է, տնօրենը կազմել է իբր պակասող դժգերի ցանց, դրանք ներկայացել է նախարարություն։ Հետագայում պարզվել է, որ պակասող իբր դժգերի մեծ մասը գտնվում է թանգարանի մշտական ցուցադրությունում։ Պատկերացնում եք տնօրենը որքան տեղյակ չի թանգարանից, 1.5 տարի անց է գործող մշտական ցուցադրության մեջ գտնվող ցուցանմուշներին տնօրենը տեղյակ չի։ Եվ նա իր վերադասին պաշտոնեն հարվածի տակ է դնում շինզու այսպիսի ցուցակով։ Ինչու է սա տեղի ունենում։ Եվ հետագայում մենք իմանում ենք, տեղեկանում ենք, որ մոտ 30% գլխավոր ֆոնդի նյութերի պետք է ուղղակի վերաձևակերպեն հանվեն հիմնական ֆոնդից։ Որտեղ է ֆոկուսը, գաղտնիքը որտեղ է, շանգլուխը որտեղ է թափքը։ Դե ես դա պիտի ձեզ հարցնեմ, ձեր կարծիքով որտեղ է։ Պարզվում է, որ Հարություն Մարությանը եւ Հրանուշ Խարատյանը հանդիսանալով հազարաշեն ազգաբանական հետազոտությունների հասարակական կազմակերպության անդամ, հենց այդ կարգավիճակով մասնակցում են մի քանի երկրներում արխիվների նյութերի հասանելիության սանդղակը ճշտելու մեծ խոշոր դրամաշնորհ ծրագրը։ Հիմա այստեղ շատ լուրջ մտավախություն կա, որ թանգարանը ուղղակի վերաձևվում է
վերափոխվում է կառուցվածքով հենց այդ գրանտային ծրագրին հարմարացնելու համար, չէ՞ որ արխիվները դա գրադարան չեն։ Հետևաբար, որպեսզի հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հավաքածու ֆոնդերը համապատասխանեն այս ՀԿ-ի կողմից հետամուտ գրանտային ծրագրին, գրադարանը ուղղակի այսպես վիրահատական միջամտությամբ անջատվում է, որովհետև գրադարանային միավորը չի համապատասխանում այդ ծրագրին։ Բայց դա վտանգավոր բան է։ Վտանգավոր բան է, թե ավելի հասանելի դարձնելու համար ուղղված Ես կարևոր հնչեցրել եմ բազմիցս տալիս եմ իմ կարծիքը, իմ ազնական կարծիքը այս ծրագրի հետ կապված։ Նախ եկեք մի բանի շուրջ չվիճարկենք, հա, դա որ եթե տալիս են խոշոր դրամական դրամաշնոր, խոշոր դրամներ, ինչ որ գործ անելու, ուրեմն կա պատվիրատու, հետևաբար կա նաև շահ։ Հենց այնպես խոշոր դրամներ դուրս չեն տալիս, հա։ Հենց այնպես պատվերներ դրամաշնորը չեն, ուրեմն կա նպատակ, նպատակներից մեկը ըստ իս դա հետախուզական տեղեկությունների հավաքագրումն է, ոչ միայն Հայաստանի պարագայում, այլ երկրներ, այդ Ադրբեջանն ներգրաված են այնտեղ, եւ 80 էջանոց պատկերացրեք հասցաշարժ պետք է լրացնել ցանկացած արխիվի դեպքում, դա Մատենադարանն է, ազգային արխիվն է, թանգարանն է, հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտի։ Եվ ինչ է որ դուք լրացնեք, հա, դա ներկայացնում է հետաքրքրություն առնվազն։ Այսինքն դուք տեղեկություն եք դուրս տալիս հայաստանյան հաստատությունների մասին, խոսքը այստեղ գաղտնի, ոչ գաղտնի մասին չի։ Խոսքը վերաբերում է տեղեկություն, պետական հետաքրքրության, պետական անվտանգության հետ առնչվող տեղեկության հնարավոր դուրս գալու հետ կապված մտավախություն եւ երկրորդը այս ծրագրում ներգրաված է նաեւ Հայաստանի եւ Արցախի դեմ ճշտամաբար տրամադրված երկրի ներկայացուցիչ, որտեղ է երաշխիքը, որ հավաքագրված նյութերը չեն օգտագործվի Հայաստանի շահերի դեմ, գլխավոր հարցերից մեկը։ Այդ դուք Հրանուշ Խարատյանին փաստորեն քննադատում եք այդ գրանտային ծրագրի համար, բայց մամուլում միտեղ աչքիս ընկավ, որ նաև որոշակի դերակատարության համար տնօրենի նշանակման հարցում այդպիսի բան եղել է։ Այդպիսի բան եղել է, դա փաստ է։ Ես դրա մասին լռեցի, հիշում եք իմ գրառումը, երբ որ ես ստիպված էի ընտրություններին մասնակցել, ստիպված էի այն հիմնավորմամբ, որ քանի որ ես չէի ազատվել պաշտոնապես, ըստ աշխատանքային օրենսգրքի, ես միակ տարբերակը, որպեսզի թանգարանի դեմ դատական հայց չներկայացնեմ, դա ուղղակի սարսափելի է պատկերացնել, խնդրեցի հնարավորություն տալ, որպեսզի գոնե 1 օրով, 2 օրով ընտրվեմ, ազատման դիմումը նախորդ դիմելով, որպեսզի խուսափենք դատական պատասխանատվություն։ Դա տեղի չունեցավ, ես ստացա 2 ձայն, Աղություն Մարությանը ստացավ 11 ձայն։ Հիմա վերջին տվյալներով Արսեն Խարատյանը, որդին Հրանուշ Խարատյանը, վերջերս գրառման մեջ խոստովանեց, որ առաջարկվել է Հրանուշ Խարատյանին գնալ այդ պաշտոնին, այսինքն իր մորը, լինելով նա վարչապետի խորհրդական այդ ժամանակ, հարց է ով էր առաջարկել, նա էր առաջարկել թե Միգանաց։ Սակայն Հրանուշ Խարատյանը իր խոսքով հրաժարվել էր, այսինքն Հազարաշեն ՀԿ-ի մեկ անդամին առաջարկվել էր դառնալ հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտին հրաժարվել էր, Հազարաշեն ՀԿ-ի մեկ անդամ 11 ձայն ստանալով դառնում է հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրեն։ Դա շահերի բախում, ես գտնում եմ, որ այո կա այստեղ արդյոք կոռուպցիոն ռիսկ, այո կա, ինչի մասին ես խոսել եմ։ Դա ակնհայտ է նաև ձայների հարաբերակցությունից, որովհետև ինչքան էլ որ այսօրվա պաշտոնյաները փորձեն համոզել հանրությանը, փորձեն մոլորությամբ գցել, այնտեղ ուղղորդված ձևով էր դա արվել, նպատակներից մեկը հավանական իմ վերադարձը, որը ծիծաղվել էր արգելափակելու համար։ Ես միայն նշել եմ, թե ինչ ձևով կարելի է խուսափել դատական քաշքշուկներից։ Ուշադրություն դարձրեք։ 1.5 տարի անցել է իմ իրավունքները աշխատանքային խախտված էին կոպտորեն։ Այդ մասին հայտարարում էին եւ նախարարությունում, եւ տնօրեն համալսարանը, ասում են այո, խախտված է, բայց մենք գործ չունենք դրա հետ։ Երբ որ ես ասում եմ եկեք ելք գտնենք դրանից, որտեղ 1.5 տարի ես չունեմ ազատման հրաման եւ չեմ կարող հաշվապահական վերջնահաշված տալ, դա քաղաքացու իրավունքն է, ըստ հայաստանյան օրենքի, բայց այս մարդկանց չի հետաքրքրում։ Պարոն Տեմյան, ներեցեք, դուք ասում եք, որ այդտեղ ռիսկեր եք տեսնում, շահերի բախում եք տեսնում, այն հարցում, որ Հրանուշ Խարատյանը դերակատարություն է ունեցել գործող տնօրենի նշանակման հարցում, բայց Հրանուշ Խարատյանը ասում է, որ ամենայն պատասխանատվությամբ տեղեկացնում է, ես մեջ բերեմ, որ
Տնօրենի նշանակման հարցի շուրջ միակ մարդը, ով փորձել է այդ հարցում ներգրավել ինձ եւ որդուս Արսեն Խառատյանին, եղել է պարոն Հայկ Թեմոյանը։ Եվ նա մեջբերում է նաեւ ձեր նամակագրությունը, որտեղ դուք գրում եք, հանդիպում եք, խնդրում նախարարի հետ, ինքը պատասխանում է մի այսպես երկար նամակագրություն, ի վերջո հարցն այն է, որ դուք եք նրան ներքաշել տնօրենի նշանակման հարցում։ Դա բացարձական հիմն է, դա ուղղակի հերյուրանք է։ Ես ձեզ ասեմ, նույն գրագրությունը, նույն հաջողությամբ կարող է առաջինը ես հրապարակել։ Ձեր նամակագրությունը։ Բայց ի տարբերություն Հրանուշ Խառատյանի, ես հրապարակի ամբողջ գրագրությունը, այլ ոչ թե ընտրովի, գաղտնիք այստեղ։ Ընտրովի հրապարակելը եւ առաջին հրապարակողի Դուք ծանոթ եք այդ հրապարակումներին։ Ինչպես դուք ծանոթ եք այդ ձեր նամակագրությունը հրապարակվել։ Ոչ միայն ծանոթ եք, ես այն պահել եմ եւ ես կարող եմ նույն հաջողությամբ Այսինքն մեկ րոպե առաջ հրապարակել, բայց նույնիսկ եմ ասում, ամբողջական գրագրություն է։ Մենք երկար գրագրություն ենք ունեցել, մանրամասն հարցուփորձեր արել է Հրանուշ Խառատյանը, հանգանում գլուխ իրավիճակից, հավանական սցենարներից, ես Վաշինգտոնում էի այդ ժամանակ, հայտնի միջադեպից հետո Արայիկ Հարությունյանի եւ Հովհաննես Հովհաննիսյանի։ Շատ երկար է գրագրություն եղել, ոչ թե այն մասը, որը ներկայացվեց հանրությանը, իբր տեսեք մեծ հերոսություն, ես ունեմ գաղտնի ֆայլեր, ես կարող եմ հրապարակել ամբողջական տեքստը մեր գրագրության, որը 5-6 անգամ ավելի շատ է։ Բայց ես կհրապարակեմ հենց սկզբից։ Գիտեք ինչով սկսվեց այդ երկխոսությունը գրավոր։ Տիկին Խառատյանը ինձ մեղադրեց, որ ես ինչ-որ տեղ, ինչ-որ մի պահի, ինչ-որ մի շրջապատի մեջ իրեն մեղադրել էի Եհովայի վկա լինելու մեջ։ Դա սարսափելի ստախոսություն էր, սարսափելի։ Ես գրեցի ուղղակի, իսեր ասո Տիկին Խառատյան, մի գրեք այդպիսի բաներ կամ փաստերով խոսեք, որտեղ ում ներկայությամբ եւ երբ նման արտահայտություն են գտնվել։ Սա տակտիկական քայլ է Խառատյանի կողմից, որովհետեւ ինձ պաշտպանվողի դիրքում այսպես պահել եւ այնուհետեւ սկսել իր հարցախույզը հանգարանի ներսի եւ դրսի հետ կապված։ Սա է ամբողջ գրագրության իմաստը։ Բայց հերթական մանիպուլյացիան տեղի ունեցավ, որին ես նույնիսկ չուզեցի անդրադառնալ։ Լավ, դուք Ցեղասպանության թանգարանի ինստիտուտի շուրջ տեղի ունեցող զարգացումների մասին ստույգ եւ ճշմարտացի տեղեկություններ հաղորդելու անհրաժեշտությունից ելնելով հրավիրել էիք թանգարանի տնօրեն Մարուսյանին եւ հոգաբարձուների խորհրդի անդամ Հրանուշ Խառատյանին մասնակցել համատեղ մամուլի ասուլիսի, որտեղ պատրաստ կլինեիք պատասխանելու իրենց կողմից հնչեցվելիք ցանկացած հարցի, ակնկալելով, որ հստակ պատասխաններ կտրվեն նաեւ ձեր հարցադրումներին։ Ինչ պատասխան ու արձագանք ստացաք հրավիրյալներից, ստացաք թե ոչ։ Ցավոք սրտի պատասխանը չեղավ լռությունն, այլ եղավ մերժումը։ Հարություն Մարությանը հերոստաեթերի ժամանակ հերոստավարողի կողմից նույն հարցը հնչեցվեց, կտրուկ մերժում հնչեց, եղավ նաև միջնորդություն Արտուր Ղազինյանի կողմից, մեկ Հայաստան կուսակցության առաջնորդ, նույնպես համարեց, որ սա բավական ընդունելի տարբերակ է, երկխոսության ձևով, հարց ու պատասխանի ձևով, ազնիվ եւ շիտակ հաշվետու լինելու հանրության առջեւ։ Բայց Հրանուշ Խառատյանը նույնպես մերժեց գրավոր, ինչ հիմնավորումներ գտնելով, ես չեմ ուզում հաղթանակողի դեր ստանձնել եւ դրոշ պարզել, որ տեսեք որքան ես ճշմարտացի։ Ես ընդամենը ցավ եմ արտահայտում, որ մենք հասանք այս կետին, ունենք շանս հետադարձի, բայց մտանք փակողի։ Իսկ մեղադրանքները ցավոք սերտի կարող են շարունակվել այս գործընթացը, իսկ առաջարկ ընդհանուր մեկ նպատակ ուներ՝ լիցք ծաթափել իրադրություն թանգարանի շուրջ եւ լինել պարզ ու շիտակ, մեկը մյուսի հանդեպ դեմ արդեն նստելով հարց պատասխանի ձևաչափով։ Ինչ հարցեր կուղեիք նրանց։ Կարող եք նաեւ այս ձևաչափով ձեր հարցերը բարձրաձայնել։ Ես ունեմ հարցեր, որը միայն պետք է ուղղեմ հնարավորության դեպքում Հարություն Մարությանին եւ Հրանուշ Խառատյանին երկուսը միասին։ Տեսեք, ես նույնիսկ հայտնում եմ, որ շարեկան դիսկում սպիտակներով խաղացողի դեր տալով իրենց, որտեղ նրանք կարող են ինձ ուղղել ցանկացած հարց, բայց երկուսը մեկ ձևաչափ, բայց ցավոք սրտի չընդունվեց։ Հիմա այդ հարցերը չեք ուզում բարձրաձայնել։ Ցավոք ոչ, որովհետեւ ես դա ուզում եմ ուղիղ եթերով եւ լրատվամիջոցների բազմաթիվ ներկայացուցիչների ներկայությամբ ուղղել։ Եվ իհարկե պատասխանել իրենց հարցերին։ Այսպես կարծիք կա, թե Ցեղասպանության թանգարանի ինստիտուտին, այսպես ճակերտների մեջ ասած, շնորհվել է հայ-թուրքական հաշտեցման ինչ-որ գործառույթներ։
Այդպիսի միտումներ կան, այդպիսի բան նկատել եք։ Ես փաստեր չունեմ, այն ինչի մասին մենք խոսում ենք, ես ուղղակի հրապարակել եմ իմ առաջին դիմության մեջ, որ դա հռետորական հարց է։ Միգուցե Հրանցու Մաուսյանի կողմից տարբեր գրանտային ծրագրեր, այդ ու նաև հաշտության գրանտային ծրագրերի մասնակցելը բերել է նրան, որ նա հանել է պահանջում են բառը։ Սա է իմ հիմնավորումը կապը։ Այստեղ կա հռետորական նաև հարց, կա նաև ակնարկ։ Բայց փաստը այն է, որ Հարություն Մարությանը, ով չի շղթել, եւ կենսագրականի մեջ էլ դա կա, մասնակցել է այդպիսի ծրագրերի։ Հիմա երբ որ մարտը ոչ թե Թուրքիայում, այլ Հայաստանի համար դաշնակից երկիր Հունաստանում, նույն լրագրողի հարցին ցեղասպանության թեմայով ասում է, որ ես 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների մասնագետը չեմ, ես կարող եմ որպես մասնագետ դաշտում եղած, կարող դա համարել ժխտողականության փորձ։ Եկեք չտարվենք միամիտ մտքով, որ ժխտողականություն դա հայոց ցեղասպանությունը տեղի չի ունեցել այս ձևակերպումն է, բնավ ոչ։ Ժխտողականության բազում եւ բազմապիսի ձևեր կա, սա պասիվ ժխտողականության ձև է, երբ որ քեզ հարց են տալիս ցեղասպանության թեմայից, դու լինելով Թանգարանի տնօրեն, ասում ես ես դրա մասնակետը չեմ այդ թեման։ Ուղղակի շշմել կարելի է։ Եվ այնուհետև նույն հարցազրույցով մյուս հարցին ասում է, գիտեք, պատմաբանները գործ ունեն գրքերի եւ փաստաթղթերի հետ, ես հիշողության մասնագետ եմ, ինձ հետաքրքիր չի, ստացվում է այսպես, եթե փորձենք բացել նախադասությունը, թղթերը, փաստաթղթերը եւ սկզբնաղբյուրները իմ հետաքրքրության շրջանակի մեջ չեն։ Դա պատմաբանների գործ է։ Մոռանալ, որ նա ինքը հանդիսանում է պատմական գիտությունների դոկտոր եւ պրոֆեսոր։ Լավ, հիմա հանգուցալուծումը ինչպես եք տեսնում։ Ակադեմիական հարթության մեջ պիտի պարզաբանվի, մեկնաբանություններ արվեն, թե այլ ֆորմատ։ Տեսեք, ես մի բաներ փորձեմ գաղտնազրել, ապրիլի 14-ին, մինչ ես ամբողջ տողուբովը նոր թափ ստացավ եւ հասանք այս կետին, ապրիլի 14-ին ես դիպած նամակ գրեցի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին։ Որն է նամակի իմաստը։ Ես շարադրել եմ Հարություն Մարությանի կողմից թույլ տված այս կոպիտ քայլերը, որոնք հետևանքներ են ունենալու, եւ խնդրել եմ ուղղակի, որպեսզի վերահսկողություն հաստատեն իրավիճակի նկատմամբ, որը կարող է բերել ծանր զարգացումներ։ Բառացի եմ համարել ասում նամակի մեջ իմ, տեսեք, ես կանխատեսել էի այն ինչ որ տեղի կունենա։ Խնդրել էի ուղղակի վերահսկել եւ թույլ չտալ Հարություն Մարությանը, որպեսզի տարվի այսպեսակ գործողությունները։ Բայց մեկ ամիս անց, մայիսի 14-ին ստացա նամակի պատասխանը, որտեղ մի ամբողջ թղթերի տրցակ էր, որը կազմել էր Հարություն Մարությանը։ Հասկանում եք։ Կարելի էր կանխել այս ամեն ինչը, տեղում հանդիպում կազմակերպելուն, տեղում ես կբացատրեի, մյուսները կբացատրեին, հանդիպում հոգաբարձությունների խորհրդի, որտեղ ինձ չմոռանաք, որ ընդհանրապես չի առաջարկվել հոգաբարձությունների խորհրդի, անդամ դառնալ ընդհանրապես չի առաջարկվել պիտ խորհրդի, անդամ դառնալ որևէ մեկ իմ ստեղծած, իմ օրոք ստեղծված ամսագրերի խմբագրակազմում ես չկամ, հիմնավորումը տվել է Հարություն Մարությանը, չի ցանկացել իմ ներկայությունը, որպեսզի ես չխանգարեմ։ Հիմա եկեք հասկանանք, որտեղ ես կարող եմ խանգարել իրեն։ Տեսնում եք, իր գործողություններին ես կարող եմ խանգարել, որը բերեց այսպիսի ճգնաժամային իրավիճակ։ Լուծումը չասացիք, ինչպես եք պատկերացնում։ Լուծումը միմիայն ակադեմիական դաշտում։ Ես ակադեմիական եմ եւ հենց այդ հրամայականից ելնելով արել եմ իմ առաջարկը։ Որևէ քարոզչական, որևէ մանիպուլատիվ գործողություն ես չեմ ընդունում։ Ակադեմիականը ընդունում է փաստի հիման վրա ձևակերպված հարց ու պատասխան։ Եվ վերջում մեկ հարց այս թեմայի չառնչվող, բայց որին դուք անդրադարձել էիք, ես ձեր գրամում տեսա, որ ամենամեծ կորուստն եք համարում ազգային գրադարանի կազմած հայ գրքի եւ մամուլի կարևորագույն էլեկտրոնային շտեմարանները, այդ թվում հայոց ցեղասպանության սկզբնաղբյուրային նշանակության նյութերը ածխացել են մի քանի ժամվա ընթացքում։ Ինչ է տեղի ունեցել, այսինքն կորուստը անվերադարձ բան է, հա։ Ես ուղղակի մինչ օրս լիահույս եմ, որ իսկապես այդպես չէ։ Առաջին արձագանքը շատ հուզումնալից էր եւ ասեմ, որ փոխնախարարի եւ գրադարանի աշխատակիցների հայտարարությունը որևէ հույս չէին թողնում, որ ինչ որ բան հնարավոր է կրկել։ Ձևակերպումները, որ սարսափելի բան է տեղի ունեցել, ուղղակի այդ բան չես մտածում։ Եվ ես ստիպած այդ գրությունը գրեցի, որովհետեւ այնքան ցավալի էր, որտեղ 20 տարվա աշխատանք թվայնացման, որ ես ամեն օր եմ օգտագործում։
իմ կոլեգաները գիտեք դեպքից 2 օր առաջ ինձ թուրք հետազոտող խնդրել է ճշտել եւ թարգմանել Ադաբազարի երկիր եւ Ուկրաինա թերթերի հոդվածները հայկական մշակութային սպորտային ակումբների մասին։ Ընդհանրապես 2 օր առաջ եւ ես փորձեցի խոստացա օգնել, որովհետեւ նա ասաց, որ խայտարակ է մեր պատմագիտությունը այստեղ, ամբողջ հայերի նվիրված ներդրումը հանել է, հայոյես նույնիսկ ժամանակակից կերծարարներին, որոշեցի օգնել, բայց չէր բացում եւ զարմացա, թե ինչու այդ տեղեկատու շտեմարանները չէին աշխատում, խոստացա մի փոքր ուշ, մտածեցի եւի տեխնիկական խնդիր է։ Եվ երբ որ իմացա դա եւ կարդացի, որ սարսափելի բան է տեղի ունեցել, ուղղակի հիշեցի այն աշխատանքը, որը կատարվել էր ազգային գրադարանի կողմից, նախկին տնօրեն Տիգրան Զարգարյանի կողմից, մենք թանգարանի նյութն ենք նաեւ տրամադրել եւ տեսեք ազգային գրադարանում 2013 թվականին շատ մեծ նշանակության սկզբնաղբյուրային նյութեր էին գտել հայոց ցեղասպանության մասին եւ առանձին շտեմարան կար հայոց ցեղասպանության այդ նյութերի հետ կապված, որը իսկապես բացառիկ էր հետազոտողների համար։ Նույնիսկ իմ անձնական հավաքածուից էին նյութեր տրամադրել այդ շտեմարանները առստացնելու համար եւ մի բան հասկանում, որ պատամոյի շուղակի անիմաստ էր կամ անդառնալի կորել է։ Բայց Տիգրան Զարգարյանը ավելի ուշ փորձեց մեղմել իրավիճակը եւ հույս ներշնչել, որ հնարավոր է ինչ-որ ձեւով, ինչ-որ տարբերակով տեխնիկական լուծում գտնել։ Ճիշտ ասած, 2 հոգի նաեւ արտասահմանից ինձ գրել են, որ իրենք զբաղվում են, իրենց շատ մոտ անձին զբաղվում են տարբեր կառավարական, բանկային տվյալների փոխված այս սերվերներից տեղեկույթի հանման գործողություններով եւ հաջող գործողություններով։ Ես պետք է կապնվեմ ազգային գրադարանի տնօրինության հետ եւ Տիգրան Զարգարյանի, որպեսզի նաեւ այս տարբերակը միասին քննարկենք։ Միգուցե սա լուծումներից մեկը կլինի, եթե ասված մի արարսի հնարավոր չլինի մեր ուժերով այն վերականգնել։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Թեմոյան, հուսամ հաջորդ հանդիպմանը արդեն մենք խոսենք այն ծրագրերից, նախագծերից, աշխատանքից, որ այս ընթացքում դուք իրականացնում եք Գյումրիում, բայց դա առանձին թեմա է արդեն։ Հիմա բավարարվենք սրանով, շնորհակալ եմ զրույցի համար։ Ամենայն սիրով, շնորհակալություն, տեսություն։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր Հայկ Թեմոյանի հետ։ Հետևեք մեզ Armdaily.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին, YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։